Մեծարգո պարոն վարչապետ, քննչական կոմիտեի հարգելի գործընկերներ, վետերաններ, ներկաներ։ Ուրախ եմ ողջունել ձեզ եւ շնորհավորել բոլորիս Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի կազմավորման 11-ամյակի եւ քննչական կոմիտեի ծառայողի օրվա առթիվ։ Այսօրը եւս մեկ առիթ է վերագնահատելու այն դերը եւ նշանակությունը, որն ունի քննչական կոմիտեն, որպես իրավապահ մարմին երկրում քրեական արդարադատության, օրենքի գերակայության, ներքին իրավական անվտանգության ամրապնդման, հանցավորության դեմ պայքարի, ինչպես նաև քրեական դատավարության օրենսգրքով իր իրավասությանը վերապահված ենթադրյալ հանցագործությունների կապակցությամբ նախաքննության կազմակերպման եւ իրականացման գործընթացում։ Նախ թույլ տվեք տոնական այսօրվա կապակցությամբ անդրադառնալ քննչական կոմիտեի միայն այս տարվա 9 ամիսների ընթացքում կատարված աշխատանքին եւ ձեռքբերումներին, ինչպես նաև նախանշել առաջիկա մեր անելիքներն ու առաջնահերթությունները։ Քննչական կոմիտեն որպես ամենամեծ նախաքննական մարմին իրեն վերապահված գործառույթների շրջանակում ապահովել է օրենքի գերակայության եւ անշեղ կատարման օրենսդրական պահանջը, ինչի վկայությունն է այն, որ կարճ ժամանակահատվածում բազմաթիվ հանրային հնչեղություն ստացած քրեական վարույթներ, որոնք քննվել են տարիներ շարունակ, արդեն իսկ հասցվել են իրենց տրամաբանական ավարտին եւ ներկայումս այդ վարույթներով ընթանում են դատաքննություններ։ 2025 թվականի 9 ամիսների ընթացքում կոմիտեն ահռելի աշխատանք է կատարել քրեական վարույթների արդյունավետությունը բարձրացնելու, նախաքննության ժամկետները կրճատելու, տուժողների խախտված իրավունքները եւ օրինական շահերը պաշտպանելու, պետության եւ կամ համայնքին պատճառված վնասը վերականգնելու եւ քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը կենսագործելու ուղղությամբ։ Այդ նպատակին հասնելու համար առաջին հերթին իրականացվել են զգալի կադրային բարեփոխումներ, նշանակումներ, ազատումներ կամ փոխատեղումներ։ Միայն այս տարվա 9 ամիսների ընթացքում կոմիտեից ազատվել է շուրջ 127 ինքնավար պաշտոն զբաղեցնող անձ։ Կոմիտեն համալրվել է բանիմաց մասնագիտական բարձր հատկանիշներ ունեցող բարևարք կադրերով, որոնց շնորհիվ եղավ առաջին հերթին գրանցել էական արդյունքներ։ Միայն ղեկավար կազմի մասով կարող եմ նշել, որ իմ նշանակումից ի վեր նշանակվել են քննչական կոմիտեի նախագահի 3 տեղակալներ, 4 գլխավոր վարչության պետեր, ինչպես նաև գլխավոր խմբում ներառվող 67 պաշտոնատար անձինք։ Ընդ որում նշանակումները կատարվել են հաշվի առնելով առաջին հերթին տվյալ պաշտոնատար անձի մասնագիտական եւ բարոյական հատկանիշները, բարևարկ լինելը եւ իհարկե պետությանը ծառայելու կամքը։ Հաջորդիվ շարունակվել են ինքնավար պաշտոնների համալրման ուղղությամբ իրականացվող աշխատանքները, կարճ ժամանակահատվածում հայտարարվել են 5 մրցույթներ, որին մասնակցելու դիմում է ներկայացել 402 անձ։ Մրցույթի փուլը հաղթարած շուրջ 104 անձինք արդեն իսկ նշանակվել են քննիչի պաշտոնում։ Այնուհետև իրականացվել են կենտրոնական ապարատներում եւ հատկապես գլխավոր վարչություններում թափուր հաստիկների համալրման աշխատանքները, որոնց արդյունքում մարզային ստորաբաժանումներում կամ բաժիններում առավել բանիմաց եւ փորձառու քննիչները տեղափոխվել են կենտրոնական ստորաբաժանումներ։ Աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելն առաջին հերթին պահանջում էր ինստիտուցիոնալ մոտեցում, ինչն անհրաժեշտ էր կարգավորել ներքին իրավական ակտերի միջոցով։ Այդ կապակցությամբ կազմակերպվել են անհրաժեշտ քննարկումներ, հրավիրվել է կոլեգիայի նիստ, վերլուծության են ենթարկվել քրեական վարույթների ձգձգման պատճառները, վերհանվել բացթողումները, մշակվել են հստակ մեխանիզմներ կամ կատարելագործվել են առկա կարգավորումները քրեական վարույթների ձգձգումները բացառելու եւ նախաքննության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Քննարկումների արդյունքում իմ կողմից արձակվել եւ գործողության մեջ են դրվել թվով 68 հանձնարարականներ, որոնք միտված էին քրեական վարույթների արդյունավետության բարձրացմանը, ինչպես նաեւ վերահսկողական մեխանիզմների կատարելագործմանը, մասնավորապես Քննչական կոմիտեի նախագահի թիվ 77 այլ հրամանով փոփոխության է ենթարկվել կոմիտեի ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց գնահատման, պարգևատրման չափորոշիչներ հաստատելու մասին հրամանում, որում քննիչների աշխատանքների գնահատման կարգում որպես առաջնահերթություն սահմանվել է դատավարական ավարտների տեսքով ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների, ինչպես նաեւ կոռուպցիոն եւ տնտեսական բնույթի հանցագործությունների վերաբերյալ քրեական վարույթները։ Բացի այդ, 2024 թվականի դեկտեմբերի 2-ին տեղի ունեցած կոլեգիայի նիստի ժամանակ սահմանվել են հստակ չափորոշիչներ եւ ժամկետներ ըստ ծանրության աստիճանի քրեական վարույթներով տրվող հանձնարարականների եւ պատասխանատու անձանց շրջանակի վերաբերյալ, որով քրեադատավարական անմիջական վերադասները պարտադիր կերպով գրավոր հանձնարարականներ են տալիս քննիչին կատարելու այս կամ այն վարույթային եւ ապացուցողական գործողությունը, սահմանելով այն կատարելու հստակ ժամկետներ, իսկ ժամկետի ավարտից հետո սահմանվել է հանձնարարականի պահանջը երկարաձգելու կամ չերկարաձգելու անհրաժեշտ կառուցակարգեր։ Մյուս կարևոր ներքին իրավական ակտը կայացվել է 2025 թվականի ապրիլի 11-ին թիվ 106 հանձնարարականի միջոցով, որը վերաբերվում է ամենօրյա կատարած աշխատանքների վերաբերյալ շաբաթական հաշվետվության ներկայացմանը եւ ամենօրյա տեղեկանքների կազմանը, որտեղ արտացոլվում է, թե օրվա ընթացքում կոնկրետ քրեական վարույթով ինչ քննչական կամ վարույթային գործողություններ կատարել քննիչը, որքան տևողությամբ, ինչը հնարավորություն է տվել վերլուծության ենթարկելու քննիչի աշխատանքային ծանրաբեռնվածությունը եւ զբաղվածությունը,
Այդ տեղեկանքները շաբաթական կտրվածքներով ներկայացվում են անմիջական վերադասներին, որոնք հետագայում ամփոփվում են հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչություններում։ Հաջորդ կարևոր փոփոխությունը վերաբերում է փորձագործության նշանակման հիմքով քրեական վարույթների չպասիվացնելու կամ անհիմն պասիվացված վարույթները կրկին որպես ակտիվ հաշվառելու հանձնարարականին, որի շնորհիվ վեր են հանվել եւ ակտիվ նախաքննության դաշտ են տեղափոխվել շուրջ 6118 քրեական վարույթներ։ Ընդ որում, այդ քրեական վարույթների մեջ առկա էին այնպիսի վարույթներ, որոնցով ի սկզբանե հայտնի են եղել որպես մեղադրյալ ներգրավման ենթակա անձինք կամ բացակայել էր փորձաքննություն նշանակելու անհրաժեշտությունը։ Վերի հիշատակված աշխատանքները եւ փոփոխությունները կարճ ժամանակում տվել են զգալի եւ շոշափելի արդյունք, որոնց շնորհիվ միայն այս տարվա 9 ամիսների ընթացքում զգալիորեն ավելացել են դատավարական ավարտների տեսքով ավարտված քրեական վարույթների, որպես մեղադրյալ ներգրավված անձանց թիվը, պետությանը կամ համայնքին ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պատճառած վնասի վերականգնման չափը, նվազել է տևական ժամանակ քննվող քրեական վարույթների քանակը։ Այդ կապակցությամբ ցանկանում եմ մեջբերել մի քանի վիճակագրական տվյալներ, որոնք անշուշտ վկայություն են կատարված ահռելի աշխատանքի եւ ձեռբերումների։ Մասնավորապես, միայն այս տարվա 9 ամիսների ընթացքում քննված 73707 քրեական վարույթից լուծվել է 48997-ի ընթացքը նախորդ տարվա 47764-ի դիմաց, այսինքն ավել է լուծվել 1233 վարույթով։ Նույն ժամանակահատվածում 9625 քրեական վարույթ 10335 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ եւ եզրափակիչ ակտով ուղարկվել է դատարան, նախորդ տարվա համեմատ այս թիվը աճել է դատարան ուղարկված գործերի թվով 1447-ով կամ 17.6%-ով, իսկ անձերի քանակը աճել է 1117-ով կամ 12.1%-ով։ Ներկայացվել է քրեական հետապնդում հարուցելու 9031 միջնորդություն, որից բավարարվել է 8821-ը։ 2024 թվականին այդ թիվը 8311 միջնորդություն է եղել, այսինքն միջնորդությունների քանակը 720-ով ավել է եղել։ Անդրադառնալով պետությանը կամ համայնքին իրավաբանական եւ ֆիզիկական անձանց պատճառած վնասի վերականգնման ուղղությամբ տարված աշխատանքներին նշեմ, որ 2025 թվականի 9 ամիսների ընթացքում եւ ավարտված եւ ընթացիկ քրեական վարույթներով պատճառված գույքային վնասից վերականգնվել է աննախադեպ գումար, որը կազմում է 40 միլիարդ 78 միլիոն 425 հազար դրամ։ Այս թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 5 միլիարդ 630 միլիոն 705 հազար դրամով կամ 16.3%-ով եւ այս process-ը կրում է շարունակական բնույթ, տարվա վերջում վստահ եմ կունենանք ել ավելի բարելավված արդյունքներ։ Բացի այդ, քննչական կոմիտեում քննված մի շարք քրեական վարույթներով ձեռնարկված եւ ապացուցողական եւ վարույթային գործողությունների արդյունքում 2025 թվականի ընթացքում պետությանն են վերադարձվել կամ այդ գործընթացում են գտնվում առերևույթ հանձնագործության արդյունքում ձեռբերված մի շարք պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող գույքեր։ Ես կարճ կթվարկեմ գույքերը, որոնք քննչական եւ վարույթային գործողությունների արդյունքում են ըստ էության այլ գործադրվել եւ ստացվել այդ գույքերը, վերադարձվել պետությանը։ Խոսքը վերաբերում է Տավուշի մարզային քննչական վարչությունում քննված քրեական վարույթով Դիլիջան համայնքի Շահումյան փողոցի 34 հաստիայում գտնվող մանկապարտեզի մասնաշենքի, Գեղարքունիքի մարզի քննչական վարչությունում քննված քրեական վարույթով 6.5 հեկտար մակերեսով մարզադաշտի տարածքին պետությանը վերադարձվել նաեւ 1980.55 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով մարզադաշտի տրիբունան, շենքշինությունները, պետությանն է վերադարձել 40 հեկտար մակերեսով հողատարածք։ Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական վարույթով մեղադրյալը պատրաստակամություն է հայտնել իր կողմից կատարված առերևույթ հանցագործության արդյունքում ձեռբերված եւ որդու անվամբ հաշվառված Սյունիքի մարզի Գորիս քաղաքում գտնվող 234.3 քառակուսի մետր մակերեսով շուկայական արժեքին մոտարկված 18 միլիոն 487 հազար դրամ կադաստրային արժեքով անշարժ գույքը վերադարձնել Հայաստանի Հանրապետությանը։ ՀՀ գանձապետական միասնական հաշվին վճարվել է 425 միլիոն ՀՀ դրամ, որպես պետությանը պատճառած վնաս, ինչպես նաեւ Հայաստանի ԴՕՍԱՖ ՀԿ-ի կողմից պետության հետ կնքվել է 1 միլիարդ 639 միլիոն 650 հազար ՀՀ դրամ արժողությամբ անշարժ գույքերը վերադարձնելու վերաբերյալ հաշտության համաձայնագիր։ Մեծարգո վարչապետ, չեմ ցանկանում ելույթս ծանրաբեռնել այլ վիճակագրական ու թվային տվյալներ ներկայացնելով, սակայն նշեմ, որ գրեթե բոլոր ցուցանիշներով քննչական կոմիտեն այս տարի գրանցել է դրական արդյունքներ։ Մի քանի խոսք ցանկանում եմ հայտնել նաև նախկին տարիներին կատարված եւ հանրային հնչեղություն ստացած քրեական վարույթներով կատարված աշխատանքների եւ այդ ուղղությամբ արկա ձեռքբերումներին։ Իմ հանձնարարականով ուսումնասիրվել են դեռևս 1998 թվականին մի շարք բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ կատարված սպանության վերաբերյալ քրեական վարույթները։ Վեր են հանվել եւ վերլուծության է ենթարկվել այդ քրեական վարույթներով արկա ապացուցողական զանգվածը։ Կազմվել եւ մշակվել է քննչական եւ վարույթային գործողությունների կատարման պլան, առաջ են քաշվել եւ ստուգվել մի շարք վարկածներ,
նպատակ հետապնդելով բացահայտելու նախկին տարիներում կատարված սպանության դեպքերը, որոնց հանգուցալուծումը հանրությունը սպասել է տարիներ շարունակ։ Ընդ որում, հանցագործությունների ամբողջական բացահայտման գործընթացում ժամանակային ահռելի խզման պատճառով ունեցել ենք զգալի դժվարություններ։ Մի դեպքում գործով դատավարության մասնակիցների մահվան կամ երկրից բացակայելու, մյուս դեպքում վկաները երկարատև ժամանակ անցնելու պատճառով չէին կարողանում նկարագրել դեպքերն ու իրադարձությունները այն հստակությամբ, որոնք նկարագրել էին դեպքից անմիջապես հետո։ Նույնիսկ որոշ դեպքերում մենք գործ ենք ունեցել դատավարական փաստաթղթերի անհետացման կամ ոչնչացման հետ։ Սակայն չնայած առկա դատավարական դժվարություններին, հնարավոր եղավ հասնել առաջին քրեական վարույթով հանցագործություն կատարած անձանց բացահայտմանը։ Մասնավորապես բացահայտվեց Պաշտպանության փոխնախարար Վահրամ Խորխորունու սպանությունը կատարած անձանց շրջանակը եւ անկատարող անձինք ներգրավել են որպես մեղադրյալ, վերջիններից նկատմամբ որպես խափանմիջոց է կիրառվել կալանքը։ Ներկայումս մեկ անձ կալանավորված է, մյուսի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մեծարգո պարոն վարչապետ, հավաստիացնում եմ, որ նախկին տարիներին տեղի ունեցած հանրային հնչեղություն ստացած սպանությունների բացահայտման ուղղությամբ աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են եւ այդ քրեական վարույթներով համակողմանի եւ օբյեկտիվ նախաքննություն կատարելը քննչական կոմիտեի առաջնահերթություններից է եւ ներկայումս քննչական կոմիտեում ակտիվացել են այդ ուղղությամբ կատարվող աշխատանքները եւ շուտով մեր հանրությունը ականատես կլինի հերթական հանրային հնչեղություն ստացած մեկ այլ քրեական վարույթով հանցանք կատարած անձանց բացահայտմանը։ Նպատակը մեկն է, որպեսզի հանրությունը վստահ եւ համոզված լինի, որ անկախ ժամանակագրությունից կամ դեպքերի ու իրադարձությունների ընթացքից քրեական պատասխանատվությունն անխուսափելի վրա է հասնելու եւ յուրաքանչյուր ոք վաղ թե ուշ կանգնելու է քրեական արդարության առջեւ եւ պատասխանատվություն է կրելու օրենքով սահմանված կարգով։ Ցանկանում եմ իմ շնորհակալությունը եւ երախտիկի խոսքն ասել իրավապահ կառույցի մեր գործընկերներին, ովքեր քրեական վարույթի ողջ ընթացքում իրենց ամենօրյա աշխատանքով ոչ միայն օժանդակել են նախաքննությանը, այլև բազմաթիվ դեպքերում արել են աննարինը քրեական վարույթով իր տեսակով եզակի ապացուցողական նշանակություն ունեցող փաստական տվյալներ ձեռք բերելու հարցում քննիչին տեղեկատվություն տրամադրելով, քրեադատավորական ողջ process-ի ընթացքում քննիչի կողքին կանգնելու հարցում, հետևաբար վերը հիշատակված դրական արդյունքներին հնարավոր չէր հասնել առանց իրավապահ կառույցների միջև սերտ համագործակցության ու փոխգործակցության, սկսած օպերատիվ գործունեություն իրականացնող բոլոր մարմիններից, ազգային անվտանգություն ծառայություն, ներքին գործերի նախարարություն, ՊԵԿ օպերատիվ հետախուզության գլխավոր վարչություն, ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի կազմում գործող օպերատիվ ստորաբաժանում եւ իհարկե ՀՀ դատախազություն։ Մեծարգո վարչապետ, հատուկ ցանկանում եմ ընդգծել կառավարության եւ անձամբ ձեր ջանքերը քննչական կոմիտեի ծառայողների սոցիալական երաշխիքների բարձրացման, ինչպես նաեւ կոմիտեի բնականon գործունեության համար արկա կարիքներին մեծ հոգատարությամբ վերաբերելու համար, որի շնորհիվ քննիչի պաշտոնը այսօր դարձել է առավել գրավիչ եւ պատվաբեր։ Հնարավոր է դարձել շարունակել կադրային բարեփոխումները, կատարելագործել արկա հնարավորությունները եւ զարգացնել արկա տեխնիկական հագեցվածությունը, պահպանելով համակարգի շարունակական զարգացումը եւ ժամանակի պահանջներին համահունչ կատարելագործելու հանցավորության դեմ պայքարում արկա հնարավորություններն ու մեթոդները, ինչի կապակցությամբ հայտնում եմ իմ շնորհակալությունը։ Ամփոփելով խոսքս եւս մեկ անգամ շնորհավորում եմ իմ գործընկերներին, ովքեր կանգնած են հանցավորության դեմ պայքարի խրամատում, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել, որպեսզի մեր հանրությունը վստահ լինի, որ անշեղորեն գործելու է օրենքի առջև հավասարության եւ պատժի անխուսափելիության սկզբունքը, ովքեր իրենց աշխատանքին մոտենում են որպես առաքելություն։ Վստահ եմ, որ ձեր ամենօրյա աշխատանքով արդարացնելու եք հանրային ակնկալիքներն ու սպասումները, քանզի հենց դա է մեր բոլորի հիմնական առաքելությունն ու նպատակը, եւ համոզված եմ, որ համատեղ ուժերով չեզոքացնելու ենք անարդարությունը, հովանավորությունը եւ պետության իրավական անվտանգությունը խաթարող ցանկացած այլ հանցավոր դրսևորումներ եւ միայն այդ կերպ է հնարավոր հասնել արդարության եւ արդարացության զգացողություն ունենալու մեր հանրության ունեցած բաղձալի նպատակին։ Շնորհակալություն։ Քննչական կոմիտեի հարգելի նախագահ, քննչական կոմիտեի հարգելի աշխատողներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլորին քննչական կոմիտեի աշխատողի օրվա առիթով եւ նաեւ շնորհակալություն հայտնել բոլորի կատարված աշխատանքի, ձեր ջանքերի համար եւ իհարկե որևէ կասկած չկա, որ ահռելի աշխատանք է կատարվել եւ ահռելի աշխատանք է կատարվում եւ կարծում եմ այդ աշխատանքը նաեւ տեսանելի է եւ ընդհանրապես նման հոբելյանական օրերին ընդունված է գնահատանքի խոսքեր ասել եւ դա իհարկե այդպես է, ես ուզում եմ գնահատանքի եւ հարգանքի հավաստիքը փոխանցել եւ արտահայտել բոլորի նկատմամբ քննչական կոմիտեի համակարգի նրա բոլոր աշխատողների նկատմամբ
Եվ մյուս կողմից արձանագրել, որ ես կարծում եմ, որ ոչ միայն քննչական կոմիտեում, այլև պետական կառավարման համակարգի եւ երկրի ընկալման տեսակետից մենք մի մեթոդաբանական խնդրեմ ունենք, որը այս վերջերս ենք սկսել մտածել, որ վերաբերվում է բոլոր ոլորտներին։ Մենք ընդհանրապես շատ հարցերում եւ շատ դեպքերում ուզում ենք եւ ձգտում ենք հասնել իդեալական վիճակի, որը թվում է թե նորմալ է եւ դժվար է նույնիսկ առարկել արժի արդյոք ձգտել իդեալի, թե չարժի ձգտել իդեալի, որովհետեւ ես կարծում եմ, որ ընդհանրապես ցանկացած ձևաչափում, երբ որ մենք հարց դնենք եւ հանրությանը, արդյոք մենք խնդիր պետքա դնենք ունենալ իդեալական վիճակ, կարծում եմ պատասխանը դրական կլինի առնվազն մեծամասնությունը հստակ կասի, այո, որ մենք ուզում ենք իդեալական վիճակ։ Եվ մեր մոտեցումն էլ, ես ուզում եմ հստակ ասել, որ վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո իմ մոտեցումը եղել է այդպիսին, այդ թվում քննչական կոմիտեի, մնացած բոլոր պետական եւ ընդհանրապես երկրի հետ կապված, բայց խնդիրը հետեւյալն է, որ այնուամենայնիվ կյանքը ունի իր տրամաբանությունը եւ իր կանոնները եւ իդեալի ձգտումը ինչով է վտանգավոր, որ այդ իդեալի ձգտման ճանապարհին շատ արագ երբեմն եւ շատ մեծ է հավանականությունը, որ վրա է հասնում հիասթափությունը եւ հուսահատությունը, որը խնդրեմ է, հետո այդ ամեն ինչից վերադառնալը ինքը շատ ավելի ջանք եւ էներգիա է խլում եւ ես ընդհանրապես վերջին շրջանում սկսել եմ մտածել, որ այս մեթոդաբանության մեջ մենք պետք է որոշակի բաներ փոխենք, որովհետեւ իդեալի եւ այս հուսահատության կամ հիասթափության այս տրամաբանությունը ինքը 360 աստիճանի այդ շրջանին է նման, որտեղ 0-ն ու 360 աստիճանը ըստ էության շատ մոտ են իրար եւ այնտեղից այնտեղ երբեմն շատ արագ են անցում կատարում, բայց ես ուզում եմ ասել ինչ կապ ունի սա օրվա հետ, որովհետեւ իհարկե մենք այն որ քննչական կոմիտեի եւ ընդհանրապես իրավապահ համակարգի զարգացման համար Ну չասեմ բոլոր հնարավոր ջանքերը, բայց այնուամենայնիվ ինչ որ հասու է եղել, ինչ որ հնարավոր է եղել, հələ դեռ նույնիսկ մի բան էլ ավելին այն տրամաբանության մեջ, որ դիտարկելի է կամ համեմատական այլ համակարգերի հետ, մենք ներդնել ենք, բայց երբեմն լինում են իրադարձություններ, դեպքեր, որոնք ուղղակի հուսահատության են հասցնում եւ դու ինքդ քեզ հարց ես տալիս, ասում ես, բայց ինչի ասա տեղի են, ինչու է դա տեղի ունենում։ Ինչն ենք մենք սխալ արել, որ դա տեղի է ունեցել։ Ես անկեղծ ասեմ, երբ որ առաջի անգամ ես տենց բան իմացել եմ, դա ինձ համար տենց առանց չափազանցության շոկ ա եղել, որ կարա օրինակ քրեական գործ լինի, որը այս տարիներով ընդհանրապես ոչ մի գործողություն չարվի, ընդհակառակ միտեղ գցած լինի, որ հələ բոլորը մոռանան, որ այդպիսի բան չկա։ Ես ճիշտ է, այս համակարգերը ներսից չգիտեմ, բայց տենց կողքից գուցե նաև այդ իդեալականության մասին պատկերացումներն են, որ երբ որ իմանում ես, որ տենց բան է եղել, ասում ես, բայց ոնց կարա տենց բան լինի։ Հետո հաջորդ քայլով ասում ես, ի՞նչն եմ ես սխալ արել, որ այդ բանը տեղի է ունեցել, այսինքն ինչը այն չենք արել, որ այդ բանը տեղի է ունեցել, եւ այս առումով ես կարծում եմ, որ մենք այս իդեալի եւ հուսահատության բալանսից պետք է մի քիչ ավելի դուրս գանք եւ հասկանանք, որ միևնույնն է իդեալական վիճակներ չեն լինելու, մենք ուղղակի պետքա ունենանք վճռականություն, որովհետև այստեղ այս իդեալի հուսահատության բանը ինչով է կարևոր, որ երբ որ դու այդ իդեալի ձգտման մեջ ես, դու 100%-անոց էներգիա ես ներդնում, բնականաբար, երբ որ այս երկրորդը գալիս է, մարդկոցը ոնց որ նստում է, ու մի տեսակ կանգ է տեղի ունենում եւ այդ կանգի արդյունքում բացթողնված ժամանակը ավելի մեծ բան է բերում, խնդիր է բերում, քան այն ժամանակը, երբ որ դու 100% արագությամբ շարժում ես։ Մենք պիտի բալանսավորենք, հասկանանք, որ այնուամենայնիվ ինչքան էլ իդեալի ձգտենք, նախ պետք է հասկանանք, որ չենք հասնելու իդեալին, այլ մեզ պետք է հստակ կանոնակարգված եւ արդյունավետության բարձրացման վրա աշխատել։ Շարունակական արդյունավետության բարձրացման վրա։ Ինձ թվում է իդեալը կամ իդեալի պատկերացումը դա, որ մենք ամեն հաջորդ փուլի, չեմ ուզում ասեմ ամեն հաջորդ օր, մենք պետք է արձանագրենք, որ մենք ավելի արդյունավետ ենք աշխատում, ավելի արդյունավետ ենք հանցագործությունները բացահայտում, ավելի արդյունավետ ենք կանխում եւ նախականխում հանցագործությունները եւ ավելի արդյունավետ ենք կատարում մեր աշխատանքը։
Ես իհարկե այս տոնական օրով քննչական կոմիտեի այդ աղմկահարույց դեպքը երբ որ տեղի ունեցավ, հետո սկսում ես մտածել։ Ես նկատի ունեմ այդ գումարի իրեղեն ապացույցի հափշտակության դեպքը, սկսում ես մտածել, ասում ես, բայց ոնց է հնարավոր, ոնց է հնարավոր, որ դա ինչի է դա տեղի ունեցել։ Ու անկեղծ ասեմ, կներեք ես անկեղծության համար, այդ տենց դեպքեր, որ տեղի են ունենում, ինձ միշտ հետաքրքրում է։ Ասում եմ հետաքրքիր է, ես չեմ էլ հետո ստուգում, ճշտում, որովհետև այդ հարցը իրականում հռետորական է։ Ինձ միշտ հետաքրքրում է, ասում եմ հետաքրքիր է, որ ես այսքան ժամանակ գնացել եմ այդ օրերին, ելույթ եմ ունեցել, այդ մարդը դահլիճում եղել, նստած, ասենք, լսել է ինչի մասին է խոսակցությունը եւ այլն, անկեղծ եմ ասում, հետո չեմ ստուգել, եղել է թե չի եղել, որովհետև հարցը իրականում հռետորական է։ Եվ որպես կառավարության ղեկավար ես ինձ եմ հարց տալիս, որը ընդհանրապես քաղաքականությունների մշակման եւ իրականացման համար պատասխանատու է, ես ինձ եմ հարց տալիս, ասում եմ, ի՞նչն եմ սխալ արել։ Մենք ընդհանրապես ի՞նչն ենք սխալ արել, որ դա հնարավոր է։ Ընդ որում այդտեղ լավ լուրն է նա, որ այդ դեպքը տեղի էր ունեցել այն ժամանակ, երբ որ քննչական կոմիտեի նախագահը որոշել էր, որ իրեն ապացույց դրամական միջոցներ եւ այլն չպետք է պահվեն աշխատանքային տարածքներում, այլ ընդհանցակարգը ամբողջությամբ կփոխվի եւ այս բարեփոխումը ոնց որ թե տենց ինչ որ առումով սադրիչ բաներ ունեցել նշանակություն, երբ որ հասկացվել էր, որ այդ գումարը գնում է, հետեւաբար պետքա որոշում կայացնել։ Բայց ես ընդհանուր առմամբ գիտեք ինչի եմ այս ամեն ինչը ասում, որովհետև մենք այսօր շատ խոսում ենք պրոֆեսիոնալիզմի մասին եւ մենք այստեղ էլ պետք է հասկանանք, թե պրոֆեսիոնալիզմ ինչա նշանակում, որովհետև օրենքի իմացություն, այո, հոգեբանական գիտելիքներ, այո, իրավական գիտելիքներ, այո, բայց ես ուզում եմ երկու բան նշել, որը վերաբերվում է քննիչին, նախարարին, նախարարի տեղակալին, վարչապետին, ոստիկանին, զինվորականին, որ անկախ ամեն ինչից բոլորս մարդ ենք եւ բոլորս սխալական ենք, բայց պետական ծառայության եւ ընդհանրապես հանրության մեջ, քաղաքացու մեջ պետքա լինեն ինչ որ արգելքներ, որ այնուամենայնիվ մի բան կա, մի գիծ կա, որը անհնար է, ոչ մի պարագայում հնարավոր չի անցնել։ Երկրորդը, ես ուզում եմ ընդգծել խիզախությունը։ Իմ կարծիքով, օրինակ, առանց խիզախության հնարավոր չի քննիչ լինել։ Դա բացառված բան է։ Հնարավոր չի առանց խիզախության լինել արդյունավետ քննիչ։ Նույնը վերաբերվում է միջալոց նաև ոստիկանին, դատախազին, դատավորին, եւ մեր սա մի չափանիշ է, տեսեք, չէ, որ մենք պետքա չափենք։ Երբեք հնարավոր չի չափել։ Երբեք հնարավոր չի չափել։ Դա ինչ որ ուրիշ կատեգորիա է, բայց ես համոզմունք ունեմ, որ առանց որոշակի այս արգելքներն էլ որ ասում եմ, այդ արգելքը պայմանականորեն մեր իրականության մեջ երևի ընդունված է եւ ճիշտ է, որ արժեքային համակարգը եւ բարոյական համակարգը, որ եւ երկրորդը խիզախությունը։ Այս երկուսն էլ անչափելի բաներ են։ Ամեն մարդ ինքը իր մեջ գիտի, այնուամենայնիվ ինքը ինչ կարա անի եւ ինքը ինչ չի կարա անի, եւ ես այս ամեն ինչ ասելով հիմա որևէ կոնկրետ գործնական բան նկատի չունեմ, ես ուղղակի կիսվում եմ այսօր նաեւ իմ տպավորություններում այս ընթացքում տեղի ունեցած դեպքերի վերլուծության արդյունքում իմ հանգած հետևություններին եւ սա շատ լրջագույն թեմա է, որովհետեւ օրինակ այսօր շատ կադրային քաղաքականության մասին խոսվում է, բնականաբար դա վերաբերվում է քննչական կոմիտեի նախագահն էլ քննչական կոմիտեում է կադրային քաղաքականություն վարում եւ նկատի ունեմ անընդհատ խոսվում է կրթություն, այո, դա շատ կարեւոր բան է եւ իրականում ես կարծում եմ որ խիզախությունն էլ կրթության հարց է, որովհետեւ խիզախությունը գալիս է նրանից նաեւ թե մարդը հասկանում է ինքը այնուամենայնիվ ինչով է զբաղված ինքը, իսկ ինքը ինչքանով է հասկանում, ինչքանով չի հասկանում, այնուամենայնիվ դա որոշակի կրթության հետ կապ ունեցող բան է։ Բարոյականությունն էլ իմ կարծիքով կրթության հետ կապ ունեցող որոշակի բան է, թե ինչ ներքին գծեր եւ արգելակներ կան մարդու մեջ, որը ինքը գիտի, որ ինքը երբեք չի անցնի։ Եվ ես կարծում եմ, որ հատկապես քննիչի եւ իրավապահ համակարգի ընդհանրապես պայմաններում սա առանձնահատուկ է, որովհետեւ ըստ էության այստեղ նստած են ուրիշների ճակատագրերը որոշող մարդիկ։ Եվ առանց այս համակարգերի մենք կարանք շատ լուրջ խնդիրներ ունենալ։ Հիմա ես օրինակ այս վերջերս շատ ահավոր դեպք տեղի ունեցավ
Նույն Փարաքարի դեպքերը, Փարաքար խոշորացված համայնքի ղեկավարի սպանության դեպքը։ Սա առաջին հարցն է նա, այն որ առնվազն բացահայտում տեղի ունեցավ եւ տեղի է ունենում քննություն եւ ես հույս ունեմ, որ քննության արդյունքներով ոչ մի հարցի պատասխան բաց չի մնա եւ համոզված եմ, որ առավելագույնն է արվում դրա համար, բայց այնուամենայնիվ մենք պետք է վերադառնանք, ինչ է ինչ են կարել, որտեղ է բաց թողումը, ինչ պետք է այլ կերպ լիներ, որ այդ ամեն ինչը տեղի չունենա, որովհետեւ ընդհանրապես Հայաստանում հանցավորության մակարդակը այդ շատ լուրջ խնդիր է, առավել եւս բռնությամբ կատարված հանցագործությունները ամեն կրակոց, ամեն քաղաքացի ի վերջո զգում է, որ դա կրակել են իր վրա, որովհետև եթե առաջի տպավորությունը այդպեսին չի, գոնե երկրորդ, երրորդ, չորրորդ ասոցիատիվ տպավորությունը, այսինքն տենց զուգահեռ լինելու է, որ իր վրա են կրակել։ Եվ հետևաբար այս հարցերը շատ կարևոր են, որ նաև իրավապահ համակարգը կարողանա վերլուծել։ Իմիջիայլոց օրենսդրությամբ էլ է դա սահմանված, որ շատ դեպքերում այդ թվան քննչական կոմիտեն ինքը որոշակի առաջարկներով, ես իհարկե չեմ հիշի դա դե յուրե ինչպես է կոչվում, միջնորդնագրերով հանդես գա տարբեր մարմիններին, որպեսզի նաև հանցագործությունները կանխելու եւ հանցագործությունը լավ հիմա դա ընդհանրեն սրտի մխիթարանք է, որ դեպքա տեղի ունեցել, մենք բացահայտում ենք կամ կարող ենք բացահայտել, բայց մեր մեծագույն խնդիրն է, որ այդ հանցագործությունը կանխվի կամ նախականխվի եւ այս պետք է լինի մեր մեծագույն խնդիրը կամ այն ինչ որ ես ասացի հիմա քննչական կոմիտեի նախագահը մի թեմայի անդրադարձավ որ մեր իրականության մեջ հասկանալի եւ ինչ որտեղ անհասկանալի պատճառներով ընդունված չի շատ քննարկել օրինակ պետական դավաճանության այն բազմաթիվ դեպքերը որոնք մենք բացահայտում ենք զինվորական ծառայության մեջ գտնվող մարդիկ ու հետո ասում ես, բայց ո՞նց կարա սա տեղի ունենա, ո՞նց է դա հնարավոր ընդհանրապես, որովհետև այնպիսի դեպքեր են, դե այդ գործերը քննվում են գաղտնի ընթացակարգով, դատավարությունները տեղի են ունենում դռնփակ, բայց նրանք ովքեր հասու են ինֆորմացիային, մտածում ես, ասում ես, լավ, ո՞նց կարա սա, ո՞նց է ընդհանրապես սա հնարավոր, որովհետև այստեղ մենք ուրիշ բան պետք է հասկանանք, սա ինչի մասին է վկայում, սա վկայում է այդ անհատի կերպարում արկա պրոբլեմների մասին, հանրության շրջանում արկա պրոբլեմի մասին, պետական համակարգում արկա պրոբլեմի մասին, օրենսդրության եւ կարգավորումների պրոբլեմի մասին, որովհետեւ այս դեպքերը նշանային են, որովհետեւ երբ որ մենք հետևում ենք, մենք բոլորս Հայաստանում ենք, չէ՞ ապրում։ Երբ որ մենք հետևում ենք եւ տեսնում ենք եւ առերեսվում ենք, ինչպես ենք մենք խոսում հայրենիքի մասին, ինչքան շատ ենք խոսում հայրենասիրության մասին։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Ինչքանով ենք ավանսով հերոս համարում բոլորին, եւ հետո այդ հերոսների մեջ պարզվում է, որ վայ մի դավաճան բացահայտվեց, վայ երկրորդ դավաճանը բացահայտվեց, վայ երրորդը, վայ չորրորդը, ընդ որում սա ես օրինակ չեմ ասում, որովհետեւ վերջին տարիներով, եթե հիշողությունս չի դավաճանում, տասնյակ մենք դեպքեր ունենք, որ չես կարող առերեսվես այդ խնդրի, այդ նախ ինքը փաստը երկրորդը փաստի հանգամանքը չես կարողանում ուղղակի հավատաս, որ դա հնարավոր է, որ դա տեղի է ունեցել։ Եվ սրանք խնդիրներ են, իհարկե, որոնց ամենաշատը դուք առնչվում եք, եւ ենթադրում եմ, որ քննչական կոմիտեն այնտեղից մեկն է, որտեղ մեր իրականության մասին ամենաշատ ինֆորմացիան է կուտակված, եւ այդ ինֆորմացիան բոլոր դեպքերում օգտակար է եւ այն առումով, որ դա մեզ համար հնարավորություն է, որ այդ թվում մենք իմանանք որտեղ ինչ է այնպես չենք անում եւ նաեւ մենք մեզ ճանաչելու կամ մենք մեր այդ իդեալի եւ հուսահատության բևեռներից մի քիչ ավելի կենտրոն գալու եւ ավելի հավասարակշռված իրականությունը ճանաչելու շատ կարեւոր հնարավորություն է։ Այն որ քննչական կոմիտեն շատ կարեւոր ինստիտուցիոնալ դերակատարում ունի Հայաստանի պետական հանրային անվտանգության իրավակարգի պաշտպանության առումով իհարկե դա ակնհայտ փաստ է ըստ էության քննչական համակարգի բարեփոխումները մենք ավարտել ենք հիմա մենք ունենք երկու քննչական մարմին եւ արդեն երկրորդ տարին է որ մենք այս համակարգով ենք աշխատում եւ մենք հիմա պետքա հետևենք նաեւ ընթացքը հասկանանք եւ նաև բարեփոխումների հույս ունեմ,
պտուղները քաղելու ժամանակը կգա, չնայած պետք է ասել, որ ընդհանուր առմամբ իհարկե տպավորությունները դրական են, բայց ելի եմ ասում, այդ տպավորության դրականացումը պետք է չիդեալականացնենք, որովհետև անթերի չի։ Հիմա այդ թվում այն փաստերը, որ ես նշեցի, դրանք թերություններ են, ենթադրում են, որ ելի կան թերություններ։ Շատ կարևոր է, որ մենք չվախենալով կորցնել իդեալի պատկերացումը գնանք այդ թերությունների հետևից, որովհետև դա էլ է խնդրեմ, որ գնում որովհետև մենք սկսում ենք մեր բացահայտած թերություններից վախենալ, որովհետև ասում ենք ոնց այսքան բան ուրեմն տեղի ունի, մի X դա էլ է, չէ՞, հոգեբանական վիճակ, մի X պահի արկելակում ես, ասում ես, ես ի վիճակի չեմ, այդքան թերության եւ այդքան նեգատիվ ինֆորմացիա մշակել, բայց դա էլ է խիզախության հարց, որ մենք պետք է ունենանք բավարար խիզախություն գնալ եւ առերեսվել այդ թվում մեր պետական համակարգերի կատարված աշխատանքի նաեւ թերությունների վրա սրանով առավելությունները իմ կարծիքով ավելի կընդգծվեն, որովհետեւ ես հիմա պատկերը պատկերացնում եմ, մենք հիմա ասում ենք, որ արվել է S, մենք պետք է թերություններն էլ ընդգծենք եւ շնորհակալ եմ, որ քննչական կոմիտեի նախագահը անդրադարձավ, որպեսզի հանրության շրջանում չստացվի տպավորություն, թե կառավարությունը քննչական կոմիտեն սենց ակվարիումի մեջ փակվել է, իրանք իրանց համար իրականություն են ստեղծել եւ գոհ են այդ իրականություն։ Ոչ, մենք բոլոր խնդիրները գիտենք։ Արդեն քննչական կոմիտեի նախագահը թվարկեց։ Այն որ գործերը կարող են տարիներ տևել, 5 տարի, 6 տարի, 7 տարի, այն որ եթե հիմա տեսեք, դուք ասում եք սպանությունը բացահայտվել է 95 թվականի, հա, 98 թվականի, եթե հիմա այդ սպանությունը բացահայտվել է, հարգելի գործընկերներ, նշանակում է 98 թվականից մինչև հիմա ժամանակի ցանկացած հատվածում կար շանս դա բացահայտելու։ Հասկանում եք։ Այդ որ բացահայտել ենք հիմա լավ է, բայց դա նշանակում է, որ նախորդող ամբողջ շրջանի ցանկացած տարվա, ցանկացած ամսին շատ լավ տեսական է եղել այդ շանս, բայց կար շանս այդ բացահայտելու։ Ես էլ պետք է ասենք, որպեսզի ավելի ընդգծվի այդ բացահայտման կարևորությունը։ Եվ ես ամփոփելում ուզում եմ էլի կրկին շնորհակալություն հայտնել։ Իրականում այստեղ իմ ելույթները տենց իրանք տոնական ժանրի մեջ միշտ չի, որ տեղավորվում են, որովհետև ես տարին մի անգամ եմ առիթ ունենում այս լսարանի հետ հանդիպելու եւ խոսելու, եւ այս առիթը ուզում եմ օգտագործել ամբողջական իմ մտածածը փոխանցելու համար, բայց այդ իմ մտածածի մեջ իհարկե ամենակարևորը եւ ամենածանրակշիռը այսօր ձեր մասնագիտական օրվա հետ կապված շնորհավորանքներն է եւ ձեր կատարած աշխատանքի համար շնորհակալություն հայտնել, ուզում եմ շնորհավորեմ եւ շնորհակալություն հայտնեմ նաեւ ձեր ընտանիքներին եւ ձեր ընտանիքների անդամներին, որովհետեւ նման սպეციფიկ մասնագիտությունով կամ սպეციფიկ տեղում աշխատելը, այդ նշանակում է 24 ժամ, այսինքն ոչ մի երաշխիք չկա, որ գիշերվա 3-ին, 4-ին, 5-ին լուսադեմի, այսինքն ցանկացած ժամի կարա հրաժեշտություն առաջանա, որ ուղղակի վերադառնալ աշխատանքի, էլ չեմ ասում, երբեմն աշխատանքի ծավալը այնպիսին է, դա էլ պետք է ասենք, որ եւ գիտենք մենք դրա մասին, որ քննիչները աշխատողները երբեմն ստիպված են գիշերել իրենց աշխատանքի վայրում, էլ չեմ ասում, որ աշխատանքային ժամերի մասին ավանդական պատկերացումները կամ դե յուրե պատկերացումները թերևս եթե չասենք բոլոր դեպքերում, այլ 90 եւ ավել տոկոս դեպքերում չեն տեղավորվում, ինչը նշանակում է, որ դուք առանց ձեր ընտանիքների ըմբռնման եւ աջակցության շատ դժվար կլինի կամ անհնար կլինի այդ աշխատանքը կատարել, ուստի իմ շնորհակալության բոլոր խոսքերը ուղղված են նաեւ ձեր ընտանիքի անդամներին, կրկին շնորհավորում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ծառայողի օրվա առթիվ, ինչպես նաև ծառայողական պարտականություններն ու առաջադրանքները պատշաճ կատարելու եւ առանձնակի ցուցանիշների համար քննչական կոմիտեի նախագահի հրամաններով պատվավոր քննիչ կրծքանշանով է պարգևատրվել Վազգեն Գեղամի Ավետիսյանը։ Ծառայում Հայաստանի Հանրապետության
Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետի տեղակալ, Արդարադատության առաջին դասի խորհրդական Գևորգ Սամվելի Աղաբաբյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Ամբասիր ծառայության համար 4-րդ աստիճանի մեդալով են պարգևատրվել։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ Արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Արսեն Վոլոդիայի Այվազյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Ներքին անվտանգության վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Հայկ Պավլենի Երեմյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Հավատարմության համար մեդալով են պարգևատրվել Երևան քաղաքի քննչական վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Ռաֆայել Հարությունի Վարդանյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ընդհանուր բնույթի եւ ընտրական հանցագործությունների քննության վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Արմեն Հրաչյայի Մարգարյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Վաստակի համար մեդալով են պարգևատրվել տարածքային քննչական վարչությունների գործունեության վերահսկողության գլխավոր վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Վահե Արշալույսի Միրզոյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Պետության, սահմանադրական կարգի և հիմունքների հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Լևոն Արտուշի Եղոյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Վաղինակ Ռոմիկի Մարտիրոսյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության մարդկանց թրաֆիքինգի անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Հովհաննես Անուբաղի Համբարյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Տարածքային քննչական վարչությունների գործունեության վերահսկողության գլխավոր վարչության երկրորդ վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Վահրամ Վաչագանի Հովհաննիսյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչության, հատուկ հանձնարարություններով գործերի քննության վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Կարեն Երվանդի Մելքոնյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզային քննչական վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Էդվարդ Մերուժանի Կարապետյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի քննչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի պետ
Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Համբարձում Սիրեկանի Պետրոսյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության երրորդ վարչության պետի տեղակալ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Վարդան Ռաֆիկի Հակոբյանյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Նույն գլխավոր վարչության չորրորդ վարչության պետի տեղակալ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Կարեն Արմենի Պապոյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, մարդու դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչության, հատկապես կարևոր գործերով քննիչ, Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ռաֆիկ Ռազմիկի Ավագյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Անձնվիրություն և անվեհերություն մեդալով են պարգևատրվել։ Երևան քաղաքի քննչական վարչության, Երևան քաղաքի Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների քննչական բաժնի պետ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Էդգար Ռոբերտի Բալույանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Երևան քաղաքի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական առաջին բաժնի պետ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ռոբերտ Ալեքսանդրի Թունյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Երևան քաղաքի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երրորդ բաժնի պետ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Դավիթ Ռուբենի Կիրակոսյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, ընդհանուր բնույթի և ընտրական հանցագործությունների քննության վարչության պետի տեղակալ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Վաչե Հրայրի Մխիթարյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ներքին անվտանգության վարչության հատկապես կարևոր գործերով քննիչ Արդարադատության երրորդ դասի խորհրդական Կարապետ Գևորգի Հովսեփյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ամբասիր ծառայության համար երկրորդ աստիճանի մեդալով են պարգևատրվել։ Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության խոշտանգումների և պաշտոնատար անձանց կողմից բռնություն գործադրելով, լիազորությունները չարաշահելու կամ անցնելու հանցագործությունների քննության վարչության պետի տեղակալ, Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ալիք Սմբատի Սուքյասյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Զինվորական քննչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչության հատկապես կարևոր գործերով քննիչ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Անդրեյ Վիկտորի Բաբայանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ամբասիր ծառայության համար երրորդ աստիճանի մեդալով են պարգևատրվել։ Զինվորական քննչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Մելսիկ Անրանիկի Շիրվանյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։
Տարածքային քննչական վարչությունների գործունեության վերահսկողության գլխավոր վարչության առաջին վարչության ՀԿԳ քննիչ, ՀԿԳ ավագ քննիչ, Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Արտյոմ Հարությունի Շոխոյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Կոտայքի մարզային քննչական վարչության քննիչ, առաջին դասի խորհրդական Համբարձում Խաչիկի Հարությունյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Լավագույն քննիչ կրծքանշանով են պարգևատրվել Պետության սահմանադրական կարգի հիմունքների և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչության երրորդ վարչության հատկապես կարևոր գործերով քննիչ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ալիկ Գառնիկի Կարապետյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Արդարադատության երրորդ դասի խորհրդական Գոր Գևորիկի Դավթյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Կոտայքի մարզային քննչական վարչության ավագ քննիչ առաջին դասի խորհրդական Վաչական Ռուբիկի Մովսիսյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Արդարադատության առաջին դասի խորհրդականի դասային աստիճան է շնորհվել ներքին անվտանգության վարչության պետի տեղակալ Գարեգին Նորիկի Հովանիսյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Երևան քաղաքի քննչական վարչության, Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի քննչական բաժնի պետ Աշոտ Գագիկի Բադալյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Երևան քաղաքի Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժնի պետ Հրաչիկ Մհերի Պողոսյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Շիրակի մարզային քննչական վարչության պետի տեղակալ Արթուր Տիգրանի Մնոյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Կոտայքի մարզային քննչական վարչության Աբովյանի քննչական բաժնի պետ Սերգեյ Նշանի Ավակյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, ընդհանուր բնույթի և ընտրական հանցագործությունների քննության վարչության, հատկապես կարևոր գործերով քննիչ Արտյոմ Խաչիկի Ղազարյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Պետության սահմանադրական կարգի հիմունքների և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչության առաջին վարչության հատկապես կարևոր գործերով քննիչ Վահան Բաբկենի Սամվելյանին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Արդարադատության երկրորդ դասի խորհրդականի դասային աստիճան է շնորհվել Երևան քաղաքի քննչական վարչության, Երևան քաղաքի Ավան և Նոր վարչական շրջանների քննչական բաժնի պետ Սիսակ Գրիշայի Հայրապետյանին։
Հայաստանի Հանրապետության Արարատի մարզային քննչական վարչության Մասիսի քննչական բաժնի պետ Դավիթ Սամվելի Բաղդասարյանին, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ հուշանվեր ժամացույցով են պարգևատրվել Երևան քաղաքի քննչական վարչության պետի տեղակալներ Արդարադատության առաջին դասի խորհրդական Խորեն Գևորգի Մեջլումյանը, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ եւ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Գրիգոր Նորիկի Թամոյանը։ Ծառայում եմ Տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության առաջին վարչության պետի տեղակալ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Սպարտակ Սերոփի Պողոսյանը, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզային քննչական վարչության Արթիկի Եվանիի քննչական բաժնի պետ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Նարեկ Սոսի Մանանդյանը, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Սյունիքի մարզային քննչական վարչության պետի տեղակալ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Վոլոդյա Սամվելի Մուրադյանը, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի փորձաքրեագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Վիգեն Մանուկի Մեսրոպյանը, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ եւ քննչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Կիմա Մանվելի Ավդալյանը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում պաշտոն ստանձնելով երդվում եմ հավատարմորեն ծառայել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, խստագույնս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, հանցավոր ոտնձգություններից պաշտպանել սահմանադրական կարգը, մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, հասարակական կարգն ու անվտանգությունը, անվերապահորեն եւ բարեխիղճորեն կատարել իմ պարտականությունները։ Շնորհավորում եմ մեր նորանշանակ քննիչներին երդման կապակցությամբ, ձեր բոլորին ցանկանում եմ ամփորձանք ծառայություն, արժանի լինեք քննիչի բարձր կոչմանը եւ ձեր նշանակմամբ կոմիտեն վստահ եմ որակական նոր հատկանիշներ է ձեռք բերելու եւ ձեր նշանակումը 1 տարի հետո, 2 տարի հետո համոզված եմ տալու է իր պատուղները։ Բոլորիդ մաղթում եմ ամփորձանք ծառայություն։ Հարգելի գործընկերներ, բոլորից շնորհավորում եմ եւս մեկ անգամ քննչական կոմիտեի ծառայողի օրվա կապակցությամբ, շնորհավորում եմ պարգևատրված բոլոր ծառայողներին, վստահ եմ, որ այս պարգևը ընդամենը
к ուշադրության մի հատ նշույլ է եւ պարգևը խորհրդանշական է, լիարժեք արտացոլել են աշխատանքը, որը որ կատարում եք եւ կատարել եք։ Սա ընդհանրապես ուշադրություն է։ Ես ուզում եմ, որ պարգևները ձեզանից անպակաս լինեն, ձեր կուրծքը զարդարի միայն ու միայն շքանշանները եւ մեդալները։ Բոլորիդ շնորհավորում եմ։